Հաջորդ հարցը առավոտ։ Պարոն Փաշինյան, հայտնի փաստ է, որ Արցախում Ադրբեջանը իրագործել է ցեղասպանական գործողություններ, նաև միջազգային հայտնի մասնագետներ են այդ գնահատականը տվել, մարդկության դեմ ուղղված հանցագործություն, և դրա հետևանքով Արցախի բնակչությունը բռնի տեղահանվել է։ Հիմա դուք այս հարցերը բարձրաձայնելու փոխարեն խոսում եք այն մասին, որ Արցախի ժողովրդի վերադառնալու իրավունքի հարցը պետք է փակել, այդ հարցը հավասարեցնում եք Ադրբեջանի իշխանությունների կողմից շրջանառության մեջ դրված կեղծ թեզի հետ, այսպես կոչված ադրբեջանցիների վերադարձի թեզի հետ։ Մասնագետները պնդում են, որ դրա փոխարեն Հայաստանի իշխանությունը պետք է դիմի միջազգային քրեական դատարան։ Օրինակ, վերջերս Արման Թաթոյանն էլ էր առաջարկում, այդ առաջարկով հանդես գալիս և ասում, ինչու այդ հարցադրում են, նաև ընդդիմադիր պատգամավորները մեր, ինչու Հայաստանի իշխանությունը չի գնում այդ ճանապարհով և ինչու են արվում քայլեր, որոնք ձեռնտու են ոչ թե հայ ժողովրդին, Հայաստանին ու Արցախին, այլ ձեռնտու են մեր թշնամիներին։ Եվ այն, որ դուք չեք անում այդ քայլերը, արդյոք դա չի նշանակում, որ փորձ է արվում կոծկել Ադրբեջանի ցեղասպան գործողությունները, հա, Արցախում տեղի ունեցած, նաև ընդհանրապես Հայաստանի տարածքում էլ են տեղի ունեցել այդ գործողությունները, ու նաև դուք ասացիք բախումներ չեն հրահարվի, վստահ եք Մայր Աթոռում այսօր, բայց պառակտում հաստատ լինում է, հա, այդ գործողություններով։ Օրինակ, Գյումրիում էլ զուգահեռ երկու պատարագ տեղի ունեցավ, այն օրը, երբ հայ ժողովրդի համար սգո օր էր, հիմա այսօր էլ են խոսում զուգահեռ երկու պատարագի մասին, և պառակտում է մտցվում հայ ժողովրդի մեջ այդ գործողություններով։ Պառակտումը գիտենք, որ ձեռնտու է մեր թշնամիներին։ Ձեզ որքանով է ձեռնտու այդ պառակտումը։ Շնորհակալություն։ Գիտեք, առաջին հարցի հետ կապված, ընդհանրապես ես նախկինում էլ առիթ ունեցել եմ ասելու, որ մեր ընթացիկ քաղաքականությունների հիմքում մեր պատմության վերլուծությունն է։ Մեր նորագույն պատմության, նոր պատմության և ընդհանրապես պատմության վերլուծությունը, և այն, ինչ դուք ասում եք, որ խոսում են մասնագետները, այդ ճանապարհը մի ճանապարհ է, որը մեզ դնելու է մի վիճակում, որ մենք Խրիմյան Հայրիկի նման թղթե շերեփը առած ընկնենք դռնեդուռ և մեծ տերությունների և մեծ ու փոքր տերությունների առաջ, ինչպես Խրիմյան Հայրիկն էր ասում, բան անենք, լացուկոծով զբաղվենք, և որը այսօր ես կառավարության նիստում էլ ասացի, որը կբերի ինչի և բերել է ինչի, և մենք նոր ենք, ընդամենը 2 տարի էլ դեռ չկա, որ ազատվել ենք դրանից, ընդամենը 2 տարի, կբերի ինչի, որ բոլորը մեզ կօգտագործեն սեփական նպատակների համար, և միակ սուբյեկտը, որ մեզ չի օգտագործի սեփական նպատակների համար, այդ կլինենք մենք։ Այսինքն, այն ճանապարհը, որ դուք ասում եք, դա Հայաստանի Հանրապետության և հայ ժողովրդի մանրադրամացման ճանապարհն է միջազգային քաղաքականության և դիվանագիտական խաղերի մեջ։ Մենք պետք է մեր սխալներից դասեր քաղենք և հետևություններ անենք, որովհետև դա մի ճանապարհ է, որը հայ ժողովրդին հարատևությամբ դատապարտում է նահատակի և գոյատևողի ճակատագրի։ Ես նախկինում էլ ասել եմ, որ մեր կառավարության և իմ առաքելությունը համարում եմ հայ ժողովրդին նահատակացման այդ տրամաբանությունից դուրս բերելը, և մենք այսօր, այո, հասել ենք դրան բազմաթիվ զոհերի և զոհողությունների գնով։ Եվ այն ինչ որ դուք ասում եք, ճանապարհ է, որ նորից մենք գնանք մեր պետությունը և մեր ժողովուրդը մանրադրամացնելու ճանապարհով սրա նրա ձեռքին խաղաքարտ դարձնելու ճանապարհով։ Եվ այդտեղ էլ այսօր կառավարության նիստում ինչ հետաքրքիր է, զուգադիպ է ձեր հարցը։ Ես ասում եմ, որ մենք ի վերջո պետք է հասունանանք։ Ի վերջո պետք է հասունանանք։ Եվ նույնիսկ դիվանագիտական դասագրքերում են ճշմարտությունը աշակերտներում, որ ասում է չկան մշտական բարեկամներ եւ մշտական թշնամիներ, կան մշտական շահեր, մենք պետքա վերանայենք այս, որովհետեւ ճշմարտությունն է, որ չկան թշնամիներ եւ չկան բարեկամներ։ Կա պետություն իր շահերով եւ մենք պետքա գնանք այդ պետության շահերի հետևից։ Որովհետեւ էլի եմ ասում, ես այդ հարցին անդրադարձել եմ։ Հիմա մենք կարող ենք ասենք Ղարաբաղի ժողովրդի վերադարձի օրակարգ ենք որդեգրում, ո՞վ է շահելու դրանից։ Ո՞վ Ղարաբաղի ժողովուրդը դրանից շահելու է։ Այսինքն դուք գիտեք ինչ եք ասում, ասում եք եկեք Ղարաբաղի ժողովրդին, հայ ժողովրդի մնացած մասերի նման դատապարտենք հավիտյան պանդուխտի կարգավիճակին։ Որ այդ մարդիկ չիմանան, ի վերջո որտեղ են իրանք, իրանց երեխեքը, իրանց թոռները, իրանց ծոռները, որտեղ են ապրելու։ Կա հասցե, թե չկա, ես ասում եմ այո, կա հասցե, եւ այդ հասցեն Հայաստանի Հանրապետությունն է իր միջազգայինորեն ճանաչված ինքնիշխան տարածքով։ Այն մնացածը, ինչ որ դուք ասում եք, դա էլի եմ ասում, ճանապարհ է, որը ես որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ ուղիղ ասում եմ ձեզ, հազիվ այդ գործից ես եւ մենք ազատվել ենք։ Որ շատ լավ, այդ միջազգային հարգելիս, ես պատա շատ լավ, շատ լավ, շատ լավ, շատ լավ։ Մենք տեսանք այդ միջազգայինորեն ամրագրված, արձանագրված իրավունքները, որը տոնում ենք համազգային կերպով, ուրախանում, որ էս ինչ լավ, որ իրականության մեջ ինչ ա բերել դա։ Մենք էլի դասեր չենք քաղում, մենք, չգիտեմ, տարբեր պայմանագրեր ենք ունեցել, չգիտեմ, Սան Ստեֆանոյի կոնֆերանս, Բերլինի կոնֆերանս, Սևրի պայմանագիր, չգիտեմ, այս դատարանի վճիռ, այն դատարանի վճիռ, այն ինչ փաստաբանը սենց ասեց, բա տեսաք ուժեղ փաստաբանը, որ նախկինում 1861 թվականին եղել է, չգիտեմ, որ դատարանի գերագույն դատավորը սենց բան ասեց։ Փրկվանք։ Ոչ, մենք հրաժարվում ենք այդ ճանապարհից։ Ուղիղ ասում եմ, հրաժարվում ենք այդ ճանապարհից։ Որովհետև դա ճանապարհ է մեր եւ մասնավորապես Ղարաբաղի ժողովրդին հավիտյան պանդուխտի կարգավիճակի դատապարտել։ Մենք չենք գնում, մենք ասում ենք Ղարաբաղի սիրելի քույրեր եւ եղբայրներ, դուք պետքա տնավորվեք Հայաստանի Հանրապետությունում, ստանաք Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն, մենք ասում ենք Հայաստանի քաղաքացիներ, դուք պետքա, մենք պետքա հրաժարվենք պանդխտելու հացի հետևից, պանդխտելու տրամաբանությունից, որովհետև հացը էստեղ է։ Հայաստանի Հանրապետությունը ոչ թե նահատակվելու գործիք է, այլ հաց ստեղծելու գործիք է։ Եվ մենք գնում ենք այդ ճանապարհով։ Այսօր ես կառավարության նիստում մի ժամ ուղիղ կարդացել եմ այն սուբվենցիոն ծրագրերը, որոնք մենք ֆինանսավորում ենք։ Մենք մարդկանց ոտի տակը ճանապարհ ենք սարքում, մայթ ենք սարքում, որովհետև սա երկիր է, Հայաստանի Հանրապետություն, որտեղ մարդը պետք է ապրի։ Եվ մի քանի մասնագետի, որ իրանք աշխատանք ունենան, մենք չենք պատրաստվում մի ամբողջ ժողովրդի եւ պետության ճակատագիր դնել հարցականի տակ։ Մենք հրաժարվում ենք այդ ճանապարհից։ Մենք հրաժարվել ենք այդ ճանապարհից։ Եվ այդ ճանապարհից հրաժարվելու արդյունքում մենք դարձել ենք լիարժեք պետություն։ Ոչ թե հաշմանդամության, հազար ներողություն, ամենայն հարգանքով, խումբ ունեցող, այլ լիարժեք պետություն, մենք վերականգնվել ենք։ Դրա համար է, որ ես ասում եմ, այսօր մենք անկախ ենք, քան երբևէ, ինքնիշխան ենք, քան երբևէ, պետություն ենք, քան երբևէ։ Եկեղեցին չի պառակտվում, որովհետև ժողովուրդն է չի պառակտվում, որ լսեք, պատարագը մի բան է, որ կարող է զուգահեռ 25 տեղը լինի։ Ամեն կիրակի հարյուրավոր տեղերում լինում է պատարագ։ Ինչ պառակտման մասին է խոսքը։ Խոսքը Մայր Աթոռը մի քանի աղանդավորից ազատելու մասին է։ Կտրիչ Ներսիսյան եւ իր նեղ խմբակ։ Ինչ պառակտման մասին է խոսքը։ Հավանիր տեսանյութը եւ բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։